Բացենք Աստծո խոսքը Նոր գտակարան, ավետարան ըստ Հովանու, 6-րդ գլխի 48-ը համարից միասին ընթերցենք։ Նոր գտակարան, ավետարան ըստ Հովանու, 6-րդ գլուխ 48-ը համարից։ Ես եմ կենաց հացը, ձեր հայրերը անապատի մեջ մանանան կերան ու մեռան։ Այս է այն հացը, որ երկնքից է իջնում, որպեսզի եթե մեկը դրանից ուտի, չմեռնի։ Ես եմ կյանքի հացը, որ երկնքից իջա։ Մեր Տերը բազմաթիվ օրինակների կողքին, որպեսի իր անձի կարևորությունը որպես Մեսիա և Փրկիչ ներկայացնի, այս օրինակն էլ դրեց ժողովրդի առջև, ասելով, որ ես կյանքի հացն եմ։ Ես այն հացն եմ, որ երկնքից եմ իջնում, և եթե մեկը այս հացից առնի և ուտի, չի մեռնի։ Եվ որպեսի ավելի հասկանալի լինի տարբերությունը այս հացի, մեր Տերը հին գտակարանյան այն դեպքն է հիշում, երբ որ Իսրայելի ժողովրդին Աստված երկնային մանանայով կերակրեց և ասում է, մեր հայրերը, ձեր հայրերը անապատի մեջ մանանան կերան, որ հրեշտակների հացներ, բայց մեռան։ Այս հացը, որ ես եմ տալիս, եթե մեկը ուտի, չի մեռնի։ Եսեմների շարք կա Հովանու ավետարանի մեջ, և մեր Տերը 7 եսեմներ է, ասում ասին, ես եմ հացը, ես եմ դուռը, ես եմ ոչխարների հովիվը, և այլն, ես եմ հարությունը և կյանքը, և սա կարծեմ, թե առաջինն է այդ շարքի մեջ, որով մեր Տերը իր անձը էլ ավելի մատչելի է դարձնում իր 4 կողմը հավաքված մարդկանց։ Աստվածաշունչը հացի նյութին շատ է անդրադարձել, և առաջին անգամ, եթե ծննդոց գիրքը կարդալու լինենք, 3-րդ գլխի 19 համարի մեջ հացը հիշված է։ Երեսիդ քրտինքով հացը ուտես, պատիժը եղավ Ադամի, երբ որ Ադամը լսեց իր կնոջը և անհնազանդության քայլ արեց Աստծո պատվերը չպահելով։ Շատերը հարցնում են, որ այդ ժամանակ էլ Ադամը հաց թխում ուտում էր, որ Աստված ասեց, հացըդ երեսիդ քրտինքով ուտես։ Բայց հետաքրքիրն այն է, որ խոսքը միայն Ադամին չէր վերաբերվում, և միայն մեր իմացած ալյուրից շաղված եփված հացին չէր վերաբերվում, հացը Աստվածաշնչի մեջ շատ տեղերում կերակրի հոմանիշն է։ Երբ որ մենք ասում ենք հաց ուտենք, նշանակում է, որ կերակուր ուտենք, սնունդ առնենք։ Այդ բոլորին մենք կարծես թե ամփոփում ենք հաց ուտելու մեջ։ Եվ խոսքն էլ միայն Ադամին չէր, որ երեսիդ քրտինքով պիտի ուտես և հողից առնվեցիր հող պիտի դառնաս, այս հրամանը տարածվեց և Եվայի վրա, և Ադամի զավակների, սերնդների մինչև մեր վրա։ Խոսքը Ադամին և նրա սերնդին էր, խոսքը հացին կերակուրին և ընդհանրապես բոլոր սնունդ հանդիսացող բաներին էր վերաբերվում։ Հացը մեզ համար շատ կարևոր է, և երբ որ աշակերտները մեր տիրոջն ասեցին մեզ աղոթել սովորեցրու։ Գիտեք, աշակերտները աղոթել գիտեին, մեզ Աստծո կամքի համաձայն աղոթել սովորեցրու։ Մեզ սովորեցրու մի աղոթք, որի մեջ ավել և պակաս բան չլինի, և մեր Տերը տերունական հայրմեր աղոթքը որպես նմուշ տվեց իր աշակերտներին, որի մեջ մեծամասամբ հոգևոր բաներ է խնդրվում, հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սրուպ լինի, քո թագավորությունը թող գա, մեր մեղքերների և այլն, գիտեք, և այստեղ կա նաև նյութական, ֆիզիկական պահանջի կետ, և Մատթեոսի ավետարանի 6:11-ի մեջ, հայր մեր աղոթքի մեջ, մեր Տերը սովորեցնում է, ասում է, այսպես ասեք, մեր ամեն օրվա
հացը տուր մեզ այսօր։ Մեր ամենօրվա սնունդը, հացը մեզ տուր այսօր։ Անշուշտ այստեղ մենք թե նյութական հացը պիտի հասկանանք, և նաև հոգևոր հացն էլ պետք է հասկանանք։ Ամենօրյա հոգևոր կերակուրը մեզ տուր այսօր։ Շատ հետաքրքրական է և հատկանշական, որ մեր Տերը, երբ որ պիտի ծնվեր և մարգարեություն կար, շատ հստակ էր, որ Բեթլեհեմի մեջ պետք է ծնվեր Հիսուսը։ Եվ Բեթլեհեմ բառը նշանակում է հացի տուն։ Երկնքից իջնող հացը, կյանքի հացը պիտի ծնվեր Բեթլեհեմի հացի տուն կոչվող վայրում։ Եվ Բեթլեհեմում տարածված էր հացի մասին բավականին հին ժամանակներից գաղափարներ և գործածվում էր, օրինակի համար այս տարածքում հազարավոր տարիներ առաջ ցորենը աղացել են և հաց են թխել։ Եթե նույն Մատթեոսի 24:41-ի մեջ կարդանք, մեր Տերն ասում է, երբ որ երկու կին մեկ աղորիքով աղալու լինեն, հափշտակության մասին է խոսքը, մեկը կառնվի և մյուսը կթողնվի, այսինքն այդ օրերին գիտեին, որ կանայք մեկ աղորիքով իրենց ցորենը, գարին և ինչ-որ տարեկանը, եթե ունեին, հացահատիկն էին աղում և իրենց ծանոթ էր աղալով ստանալ ալյուր, ալյուրը ջրով և աղով դարձնել խմոր և հետո կրակի վրա ունենալ համով հաց և թխել։ Հրութի գրքի մեջ գիտենք, որ արդեն Բեթլեհեմի տարածքում հացը տարածված էր, եթե Հրութի գրքի 1:22-2:14-ը կարդակ, արտի կհանդիպեք, հացի կհանդիպեք և կտեսնեք այս նյութը բավականին ծանոթ էր իրենց։ Նաև Ղևտացիների 2:4-ի մեջ ուղղակի հիշված է, որ առաջավորության հաց պիտի պատրաստվի, հացի ընծա պիտի բերվի և փոքրիկ լավաշատիպ հացեր ունեին հրյաները, որի մասին խոսվում է Ղևտացիների գրքի մեջ։ Մինչ այսօր էլ Բեթլեհեմում լոշ կոչվող տեսակը, հացի տեսակը տարածված է։ Լոշ կամ լոշիկ, և եթե հայկական մենք ասենք, լավաշ կլինի։ Գիտեք, որ հայերս էլ շատ սիրում ենք հաց ուտել, հայերիս մոտ էլ շատ տարածված տեսակներ կան հացի, ամենաշատը լավաշն է, որը ես շատ եմ սիրում, թե խմորը քիչ լինելու պատճառով և թե գեղեցիկ խորհուրդ ունի, լավաշը իր մեջ փաթաթում է բոլոր սննդարար օգտակար բաները և որպես դուռում մեզ է ներկայացնում։ Երանի ամեն հավատացյալ էլ կարողանա այս լավաշի խորհրդով ապրել այս աշխարհի մեջ։ Նաև հայրիս մոտ շատ ծանոթ է մատնաքաշ հացը, լսել եք մատնաքաշ, բոքոնը, քարի հացը և տեսակներ կան։ Իսկ եթե գանք պարսկահայ մեր եղբայրներին, քույրերին, ամենասիրված հացը, ասեք, բարբարի հացն է, որ մենք հոտը քաշում և ուտում ենք և ուրախանում ենք։ Աստծո խոսքի մեջ շատ տեղեր կա հիշված հացի մասին, մեկը 350-ից ավելի տեղեր էր հաշվել, ուրիշ մեկը գրքերի մեջ այսպիսի թիվ էր ստացել, որքան ճշգրիտ է չգիտեմ, բայց հետաքրքիր է իմանալ, ծննդոցում 56 անգամ է հիշված, Սաղմոսներում 23 անգամ հացը, ավետարաններում 88 անգամ խոսվում է հացի մասին։ Ուրեմն, հացը թե տարածված էր հնում, թե մինչև մեր օրերում, և Հիսուսի բերած օրինակը հասկանալի էր, ծանոթ էր, թե ինչ էր ուզում Հիսուսն ասել, ես եմ կյանքի հացը ասելով։ Հիսուսի ժամանակ կային ավելի մեծ ջաղացներ, քան թե միայն տնային տնտեսուհիները, որ կարող էին աղալ իրենց ցորենը։ Հիսուսի ժամանակ զարգացավ ջաղացների տեսակները, և կենթանիներով պտտվող ջաղացների ենք հանդիպում։ Մատթեոսի 18:6-ի մեջ, եթե կարդակ, այնտեղ հիշված է, թե ինչպես կենթանին ջաղաց կարող էր պտտացնել և աղալ։ Թերևս գյուղերի համար, բնակավայրերի համար պետք եղավ, որ փոխանակ ամեն տան մեջ կինը հոգներ այդ դժվար գործը անելով, այսինքն աղալով իր ցորենը, ուրեմն ավելի մեծ ջաղացներ եղան,
Հետագայում դու գիտեք, որ ջերաղացներ նաև մեջտեղ եկան, ջրի ուժը օգտագործելով, որպեսզի ստանային ալուր եւ հաց։ Երեմիայի ժամանակներում Երուսաղեմում կար հացագործների փողոց, Երեմիա 37:21, եւ դրա աշտարակներից մեկը Նեմիայի օրերում կոչվում էր Փռերի աշտարակ, Նեմիա 12:38-ը տունը կարդացեք։ Ուրեմն հացագործների փողոց եւ Փռերի աշտարակ բավականին տարածված էր հացը իրենց օրերում։ Ես չգիտեմ այսօր չինացիները կարդալով ես եմ երկնքից իջած հացը ինչ են հասկանում։ Թերևս եթե Հիսուսը այդ օրերին Չինաստան գնար, ես եմ երկնքից իջած բրինձը ասեր, ավելի լավ կհասկանային, բայց հացը շատ ծանոթ է միջին արևելքի ժողովրդներին, մեզ շատ ծանոթ է, եւ այս օրերին կարծեմ այլ անկյուն չմնաց երկրագնդի վրա, որ չիմանան ինչ է հացը եւ ինչ է ալյուրը իրենից ներկայացնում։ Հացի խնդիրը միշտ լուրջ է եղել։ Նույնիսկ այսօր հարուստ այս 21-րդ դարի մեջ միլիոնավոր, 100 միլիոնավոր մարդիկ հացի պակասություն ունեն եւ սովից մահացող մարդիկ կան այսօր երկրագնդի վրա։ Այսօր բևեռացում է մի կողմում մարդիկ ուղակի աղբի են վերածել սնունդը, այնքան առատ հաց կա, որ կշտանում են եւ փչացնում են, եւ ցավոք սրտի երկրագնդի ուրիշ անկյուններում մարդիկ մի կտոր հացի կարոտ են մնացել։ Դու գիտեք, որ Սոդոմ Գոմորի մեղքերի մեջ մի կետ կա, որ շատ մեզ հուզում է։ Գրված է, որ Սոդոմ Գոմորի մեղքերից մեկն էլ այս էր, որ հացի կշտություն կար, ուշտ էին հացից, այսինքն նյութական կողմը բավարարված էր, ուստի նոր մեղքերի սկսեցին գնալ։ Եվ կարծեմ, թե մենք պիտի խոստովանենք, որ մեր նեղությունների, դժվարությունների ժամանակ ավելի ենք փնտրում մենք տիրոջը, քան թե երբ որ լայն ճանապարհի մեջ ենք, կարիքները հոգացված են, հարուստ վիճակի մեջ ենք, այդ ժամանակ էլ ավելի հեշտությամբ մոռանում ենք տիրոջ ճանապարհները։ Հացի խնդիրը լուրջ էր, եւ օրինաց գրքի 24:6-ի մեջ Աստված այսպիսի պատվեր է տալիս, ասում է, ոչ ոք գրավ չառնի աղորիքը կամ նրա վերի քարը, որովհետև կյանքն է գրավ առած լինում։ Եթե մեկը պարտք ուներ եւ չէր կարող տալ, գալիս են եւ աղորիքի վրայի քար, այդ պտտվող քարը վերցնում եւ որպես գրավ էին տանում, մինչեւ որ պարտքը չվճարես, այդ քարը ետ չեմ տա։ Աստված արգելում է, ասում է, որովհետև այդ քարը վերցնելով հաց չի կարող, ալուր չի կարող ստանալ այդ մարդը, եւ դու նրա հացն ես կտրած լինում, որը անխղճություն է եւ իրավունք չունես։ Ինչ հետաքրքիր է Աստծո տեսանկյունը մեր կյանքի տարբեր վիճակների նկատմամբ։ Վստահ եմ շատերիդ հայտնի է Եզեկելի մարգարեության 4:9-ի մեջ հացի տեսակը, որ Աստված Եզեկել մարգարեին ասեց պատրաստես եւ ուտես։ Կարծեմ վիտամիններով հարուստ հաց էր, օգտակար հաց էր, որ Աստված մարգարեին տվեց, եւ այսպես են կարդում Եզեկել 4:9-ի մեջ. «Իսկ դու քեզ համար ծորեն ու գարի առ, ոսպ ու ոլոր, կորեկ ու հաճար, դրանք դիր խեցու ամանի մեջ եւ քեզ համար հաց պատրաստիր»։ Քիչ հետո, երբ որ օգտակարության գանք հացի, պիտի տեսնեք, որ այս գործածված նյութերը պետք էին, անհրաժեշտ էին, եւ եթե ճշգրիտ գործածվեր, մարմնին օգուտ պիտի տար։ Մանանան, որ երկնքից թափվեց, ինչպես ասեցինք, Իսրայելի ժողովրդի համար հրեշտակների հացը հիշված, բայց հետաքրքիր է, որ Հիսուսը այս համարի մեջ, որ քիչ առաջ ասեց, ես մանանան կերակ եւ մեռակ, ես երկնքից իջած հացն եմ, ճիշտ ալյուրից շինված հացի համարը կա հին կտակարանի մեջ, եթե Սաղմոս 78:24-ը կարդաք, մանանայի մասին այսպես է բացատրում.
Եվ անձրևի պես մանանա տեղած նրանց վրա կերակուրի տեղ, եւ երկնքի ցորենը տվեց նրանց։ Մանանան, հիմա փոխաբերական, ասում եմ երկնքի ցորենը տվեց նրանց։ Ճիշտ Հիսուսի համեմատությունը մանանայի հետ շատ հասկանալի էր հրեա ժողովրդին։ Աստված հոգում է մեր մարմնավոր կարիքները, մեր նյութական կարիքները։ Աստված մեզ ամեն օր կերակրում, օրտնում է մեզ, օդ ու ջուր է տալիս, ջերմություն է տալիս, եւ մենք մինչեւ այսօր հացի կարոտություն չքաշեցինք։ Կարիքներ ունեցանք, բայց Աստված մեր աղոթքներին առատ պատասխանեց։ Հրեա ժողովուրդն էլ կարիք չունեցավ, մանանա կերավ։ Մեզանից շատերը կարծում են, որ ուրեմն հրեա ժողովուրդը ինչքան գոհ եւ շնորհակալ եղավ Աստծուց, որ Աստված երկնքից հրեշտակների հաց տվեց։ Ես պիտի չհամաձայնվեմ ձեր հետ, որովհետեւ Աստծո խոսքի մեջ երկու համարներ գոնե պիտի կարդամ, տեսնելու համար մարդու անշնորհակալ եւ ապերախ դիրքը Աստծո նկատմամբ։ Նայեք, Թվոց 11-րդ գլուխ 6 համար։ Մանանան կերած ժողովուրդը ինչ է ասում, ինչ է փոխադարձում Աստծուն եւ Մովսեսին։ Եվ հիմա մեր անձը չորացել է։ Ամենևին մի բան չկա, ուտելիքի կռիվ են տալիս։ Միայն այդ մանանայի վրա են մեր աչքերը։ Մի խոսքով հոգնել ենք, ամեն օր մանանա, մանանա, հոգնեցինք եւ զզվեցինք։ Թվոց 21:5-ի մեջ, եւ ժողովուրդը Աստծո դեմ եւ Մովսեսի դեմ խոսեցին, ինչու մեզ Եգիպտոսից հանեցիր, որ անապատում մեռնենք, որովհետեւ հաց չկա, ջուր չկա, եւ այս չնչին հացից, այսինքն մանանայից, մեր սիրտը զզվել է։ Ինչ հետաքրքիր է մարդ արարածը։ Շատ շուտ մոռանում է Աստծո բարիքը, շատ շուտ մոռանում է երեկվա իր վիճակը, եւ եթե Աստված մեզ ճոխ ձևով էլ օրտնում է, դարձյալ մեր սրտի անկյունում մենք մնում ենք դժգոհ, բողոքող եւ անշնորհակալ։ Եվ սա մեր սիրտն է, բնական Ադամից մեր ծնողներից ժառանգած մեր մեղավոր բնությունը։ Եվ մարդ արարածը ցավոք սրտի այսօր, երբ որ շնորհքի շրջանի մեջ ենք, երբ որ ձրիաբար մեր մեղքերը Քրիստոս ներում է, երբ որ մեր աղոթքներին Աստված պատասխանում է ավելիով, նույնիսկ այսօր տրտնջացով եւ դժգոհ հավատացյալներ կան, որ պետք է չլինեին, պետք է բացառվեր։ Ինչպես կարող ենք մենք հոգևոր կյանքից դժգոհել, բայց կան մարդիկ, ովքեր ձանձրանում են եւ համ չեն առնում աղոթքից, Աստծո խոսքը կարդալուց, եկեղեցի գալուց եւ պաշտամունքից։ Սրան ինչ կպատասխանենք։ Սրան պիտի պատասխանենք եւ ասենք, մեր հին բնությունը այսպիսին է։ Երկնային մանանան կերան, Մովսեսի առաջնորդությամբ գերության լծից դուրս եկան, բայց նորից սկսեցին տրտունջ անել։ Զզվել ենք մանանայից, ամեն օր նույնն ենք ուտում, նոր մի բան չկա կարծես թե, բայց այդպես չէր, Աստված լորամարգիներ էլ տվեց, օրտնեց էլ իրենց, 40 տարի մանանան չկտրվեց, մինչև որ մտան Քանանու երկիրը, ժառանգեցին կաթ եւ մեղր բխող երկիրը, բայց մարդու սիրտը մնաց նորից անշնորհակալ վիճակի մեջ։ Հիսուս օգտակար հացն է, Հիսուսը այն պահանջը մեր մեջի գոհացնողն է, որին մենք ասում ենք հոգևոր սով։ Առանց Քրիստոսի եւ առանց Քրիստոսի խոսքի մեր հոգիները կմնան անօթի եւ սոված, եւ մենք չենք կարող հագեցնել մեր հոգին։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, վստահ եմ, որ փորձառաբար գիտեք, որ ոչ հարստությունը, ոչ մարմնավոր ճոխությունները, հաճույքները մեր հոգի ծարավը, մեր հոգի քաղցը չեն կարող հագեցնել։ Բայց երբ որ Քրիստոսին են գալիս,
Երբ որ Աստծո խոսքն ենք կարդում, մեր ներսի դատարկությունը լցվում է։ Եվ մենք հագենում ենք, եւ մենք հարկ ենք տալիս Աստծուն ասելով, որ ես իմ երկնային կերակուրս այսօր ստացա։ Երբ որ դուք տեսնեք նիհար, դեղնած, կաշին մնացած մարդու, ինչ կկարծեք, անշուշտ կկարծենք, որ հիվանդություն ունի, բայց նաև կկարծենք, որ այդ հիվանդության հետևանքով թերևս ախորժակի կորուստ ունի և բավարար սնունդ չի վերցնում, որովհետև բավարար չի սնվում, պետք եղած կալորիաները չի հավաքում, ուրեմն իր մարմինը վտիտ, նիհար և հիվանդ է։ Եթե սնենք, եթե ճիշտ կերպով սկսի սնվել, այդ մարմինը կգեղեցկանա, գույն կունենա և առողջ տեսքի կգա։ Այս նկարագրությունը տվեց է պատկերացնելու համար մեր հոգևոր վիճակը։ Ինչ կլինի այն հավատացյալի հետ, ով աղոտք, Աստծո խոսք և եկեղեցի այս սնունդներից քիչ վերցնի կամ չվերցնի։ Գիտեք ինչ կլինի։ Այդ հավատացյալի հոգին կմախքի կնմանվի։ Նիհար, առանց ուժի հոգևոր վիճակ կունենա։ Եվ ցանկացած փորձության դիմաց չի կարող ուժ ունենալ։ Եվ ես պիտի խնդրեմ, որ հոգևոր սնունդը առաջնային տեղում դնենք։ Հիսուսն ինչ ասեց Սատանային. «Մարդ միայն հացով չի ապրում, հապա Աստծո խոսքով»։ Աստծո խոսքը մեր հոգևոր հացն է, պիտի ուտենք, որ դեմ դնենք Սատանային, հետո նաև պետք է մարմնավոր հացը սնունդը ուտենք, որ մեր ֆիզիկական մարմինն էլ ուժ ստանա։ Անշուշտ ոմանք էլ չարաշահում են շատ ուտելով հացը կամ սնունդները, այս անգամ ուրիշ դժվարության դիմաց են կանգնում։ Հիմա ուզում եմ մի քիչ խոսեմ վնասակար հացի մասին։ Հիսուսի օրերում, երբ որ ես եմ երկնքի հացը ասեց, հացը բավականին տարբեր էր այսօրվա մեր կերած հացերից։ Վնասակար հաց, նախ նյութական հացը վնասակար, հետո հոգևոր վնասակար հացի մասին պիտի խոսեմ։ Ժամանակակից ցորեն ամենևին էլ այն ցորենը չէ, երբ սկսեցին աճեցնել բարձր բերքատվության հատիկավոր ցորենը, այն դարձավ հիբրիդային։ Մեր ունեցած ցորենը և Հիսուսի ժամանակվա ցորենը նույնը չի, այդ նույն ցորենի բաղադրությունը կամ իր մեջ եղած գենետիկ շատ բաներ փոխված են։ Ուղղակի կարդում եմ մասնագետի բժիշկ գիտնականի կարծիքը։ Ցորենի հացն իրականում չի պարունակում ամբողջական ցորեն։ Ալյուրն արտադրվում է հատիկների մանրացմամբ և վերածվում է փոշու, այսինքն ալյուրը փոշի է դառնում։ Հենց փոշու շնորհիվ է օրգանիզմը հեշտությամբ յուրացնում հացը և թույլ է տալիս մշակված գլյուկոզային թափանցել արյան մեջ և հանգեցնում է արյան մեջ շաքարի կտրուկ աճին։ Թեփը չկա, ալյուրը փոշի է միայն, և գլյուկոզան շատ անարգել մտնում է մեր արյան մեջ, և շաքարի մակարդակը կտրուկ սկսում է փոխվել այսօրվա հացը ուտելուց։ Գլյուկոզան էլ իր հերթին մեծացնում է ճարպերի սինթեզը խթանող հորմոնը, որը հայտնի է որպես ինսուլին, վստահ եմ լսել եք, իսկ ինսուլինն իր հերթին մեծացնում է ախորժակը և փակ շղթա է ստացվում։ Ախորժակը գալիս է, ուտում ենք, նորից մենք ուզում ենք ուտել, և այս փակ շղթան սկսում է պտտվել։ Նաև գլյուտեն կոչվող նյութը կա ցորենի ալյուրի մեջ։ Գլյուտենը, որը գտնում է ցորենի գարու մեջ, կարող է առաջացնել շաքարախտ այն մարդկանց մոտ, որոնց գենետիկ ռիսկը հիվանդության նկատմամբ մեծ է։ Այն ցորենը, որ կար Հիսուսի ժամանակ, փոխված է գենետիկորեն, այն մեթոդը թեփով թխված, եփված ալյուրով հացը դարձյալ այսօր փոխված է։
Եվ մենք ուտելով հաց, այն մտքով, որ մենք հիմա պիտի օգտվենք, հավատացեք շատ բժիշկներ եւ գիտնականներ մեզ ասում են, որ ճիշտ հակառակն է տեղի ունենում։ Եվ մենք այսօր սահմանափակելով որոշ հաց եւ որոշ տեսակներ շատ ավելի առողջ կարող ենք լինել։ Հիմա շատերիդ մտքի մեջ հարց կարա չանա, որ Աշոտ եղբայր, այս բժշկական տեղեկությունները մեր ինչին է պետք։ Ես ուզեցի զուգահեռ անցկացնեմ օգտակար հաց եւ վնասակար հաց հասկացողության մեջ։ Ճիշտ այսպես, ինչպես ֆիզիկական նյութական հացը, որ օգտակար էր, բայց փոխված կերպով այսօր վնասակար է դարձել, ցավոք սրտի Հիսուսը եւ նրա խոսքը, Աստվածաշունչ եւ Աստծո խոսքի վարդապետությունը օգտակար, անաղարտ եւ մաքուր այսօր շատ տեղերում արդեն խարդախված է եւ նույն խոսքը, նույն ճշմարտությունը նույն կերպով մեզ չի ներկայացվում։ Այսինքն ցավով պիտի ասեմ, շատ բեմերից այն Հիսուսը, որ մենք գիտենք, այդպես չի ներկայացում, եւ մենք երկնային հաց կարծելով, այդ վարդապետությունները վերցնելով վնասակար հաց կարող ենք ուտել։ Երկրորդ Կորինթացիս 2:17-ի մեջ Պողոս Առաքյալն այսպես է ասում. Քանզի նման չենք ուրիշների, որ Աստծո խոսքը խարդախում են, այլ իբրև անկեղծ մարդիկ, իբրև Աստծո կողմից ուղարկվածներ, խոսում ենք Քրիստոսով Աստծո առաջ։ Ոմանք Աստծո խոսքը խարդախում են։ Խոսքի մեջ մտցնում են իրենց ուզած բաները, եւ Աստծո խոսքը նույն ձևով, մաքուր ձևով չեն ներկայացնում։ Ինչ խոսք ենք մենք լսում։ Ավետարանի ինչ բացատրություն ենք մենք լսում։ Ինչպիսի Հիսուս եւ ինչպիսի փրկություն է մեզ ներկայացվում։ Սա շատ կարեւոր եւ լուրջ խնդիր է։ Դարձյալ Պողոս Առաքյալը 2-րդ Կորինթացիս 11:4-ի մեջ ավելի խորն է գնում եւ ավելի կարծես վախենալու է դառնում։ Տեսեք ինչ է ասում։ Եթե որևէ մեկը գա ու քարոզի մի ուրիշ Քրիստոս, որին մենք չքարոզեցինք, կամ առնեք ուրիշ հոգի, որը չարակ մեզանից, կամ ուրիշ ավետարան, որը չընդունեցիք մեզանից, ինչ կարդացինք, ուրիշ Քրիստոս, ուրիշ հոգի եւ ուրիշ ավետարան։ Մենք մեկ Քրիստոս գիտենք, մեկ Սուրբ Հոգի գիտենք, որը մեզ ծնեց, եւ մեկ ավետարան, բայց Պողոս Առաքյալն ասում է, ուրիշը կա, որ կարող են ներկայացնել, բայց ոչ թե այդ ուրիշը կա, դա խարդախված ձևն է։ Ինչ է լուծումը, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Լուծումը մեկն է եւ շատ պարզ։ Մենք Աստվածաշունչը պետք է ամեն օր կարդանք, Աստծո խոսքը պետք է լավ իմանանք, Սուրբ Հոգու հետ մեր մտերիմ հարաբերությունը պետք է պահենք, եւ Քրիստոսի հետ շարունակ պիտի ընկերություն անենք, մտերմություն անենք, հավատարիմ լինենք, որպիսի հանկարծ ուրիշ մի բան մեզ չառաջարկվի։ Եթե հավատացյալը ամեն օր հոգևոր հացով, հոգևոր սնունդով չզորանա, հեշտությամբ կարող է խաբվել։ Բայց եթե մտերիմ ես Հիսուսի հետ, եւ Սուրբ Հոգու ձայնն է քեզ առաջնորդում, եւ Աստվածաշունչդ ամեն օր բաց է քո սեղանին, հավատացեք, որևէ խարդախված բան անմիջապես կզգաք եւ կիմանաք։ Այդպես է թե չէ։ Ինչ է մեր դիրքը Հիսուսի այս խոսքերի նկատմամբ։ Ես եմ երկնքից իջած հացը, կյանքի հացը։ Մեր դիրքը մեկն է՝ առնել եւ ուտել եւ փառք տալ Տիրոջը։ Աստծո խոսքն ասում է՝ ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է։ Եթե դրված է սեղանին հացը, գեղեցիկ է, գույնը, հոտը,
շատ լավ տպավորիչ հաց է, բայց եթե չառնենք եւ չուտենք, որևէ օգուտ, սննդարար օգուտ չենք ունենա։ Պետք է խնդրեմ, որ մեր գլուխները խոնարենք եւ այս քայլը հիմա միասին անենք։ Այսինքն Հիսուսին որպես կյանքի հաց եւս մեկ անգամ ճաշակենք, իսկ այնպիսի սիրելի հոգիներ, որ մեր մեջ կան, որոնք դեռևս չեն ճաշակել, մեր Տեր հիմա այստեղ է, իր խոստման համաձայն, եւ այս խոսքերը այսօր կենթանի են եւ ուղված են քեզ եւ ինձ։ Տեր Հիսուս, մեր երկնային հայրը, մեր հոգևոր սնունդը, մեր Աստվածը եւ մեր Փրկիչը, հիմա խնդրում ենք քո հացովդ մեզ կերակրես։ Դու որպես կյանքի հաց մեր հոգիներին հագուրդ տաս, մեր հոգիների սովը կանգնեցնես եւ դու ինքդ որպես հոգևոր սնունդ մեր մեջ բնակվես եւ մեզ առաջնորդես։ Տեր Աստված, խնդրում ենք քո խոսքդ ամենօրյա հաց որպես մեր սեղանի առջև բաց լինի եւ Սուրբ Հոգի Աստված մեզ օգնես, որպեսզի կարդանք, հասկանանք, ներս առնենք եւ հոգեորապես աճենք։ Տեր Փառք ես այսօրվա համար, շնորհակալ ենք քո բոլոր օրհնությունների համար։ Ամեն։